Հինոթմին դա ինձ ուրաբժվանյա անվան ուսումնական կենտրոնի 50 կնդիներ, որոնցից 70-ը վրաստեց ուսուցման ծրագրի, 20-ը համակարգչային դասընթացների ստացան հավաստագրեր։ Ներսի ուսուցման դասընթացների մասնակցող բոլոր ունկնդիները կարևորում են այս ուսումնական կենտրոնի աշխատանքը, նշում որ այն կարճ ժամանակահատվածում հնարավորություն է տալիս լեզվին բավականաչափ տիրապետելու և հաղորդակցվելու։ Թեմայի մասին պատմող ամբողջական տեսանյութը եթերում կլինի հաջորդ չափատ։ Ձալիան դիդի մատլովա, իմ ենթուզիազմիստիս, իմ սուրույլ ես տուտրանումած, թկեն հեսակ, չույն ծենտչի մոգի խանատ, դիդի մատլովա իմ իստույսրով, սախըմ ձեպոյումիս ծավոլովիս պրոգրամաշի մունած է լողթ, իմ իտոմրով ես թկեն թվիս իմ էդիա, ծարմատեպիս էր, սատ ինդարիա, ագրամ չույն գույխարիա, ռոտեսաց այսը չետեգյումց խետավտ, ռոցավ խետավտրով, չույն իմ սմենել էբի իծղեմ եմ կարդուղակ լապարակտա համուն, ենաս իղեն է բենցավյան տովոտղեոց խավորաբաշի, մինա մուգի լոցոտ, իմ է դիմապուսրով կաղաքրծ Արդեն վեց տարի է, որ հերավոր ջավախեթիում գործում է Զուրաբ Շվանյայի անվան պետական այս դպրոցը, որը մեզ մանկավարներից հնարավորություն է ընձեռում, և ոչ միայն մեզ մանկավարներից, այլ բոլոր բնակավարի մարդկանց հնարավորություն է ընձեռում, որպիսի մենք սովորենք վրաց լեզուն և կարողանանք ինտեգրվել այս երկրի բոլոր բնակավարներում, որովհետև քանզի ապրում ենք Վրաստանի Հանրապետությունում, մենք առաջին հերթին պետք է տիրապետենք վրաց լեզուն։ 2017 թվականին դեռևս ԱՄԵԿ դոնեն մակարդակով ենք պարապում, ավարտեցինք հաջողությամբ, և արդեն այժմ մեր գյուղը, Ժտանովականի գյուղը, ընդգրկված է այերկու մակարդակ, և աշխատում ենք միմյանց հետ շատ ընկերական, շատ ջերմ մտնոլորտում, շատ ուրախ եմ, որ ամեն օր սկում եմ իմ մեջ առասխաղացնում այս լեզվի բնակավարում, և քանի որ պատմության ուսուցչուհի եմ, այսօրվա դասագրքերը երկլեզվյա են, և հայերեն, և վրացերեն, այդ պատճառով էլ հատկապես պատմության դասագրքերի մեջ շատ ենք հանդիպում վրացերեն, առանց լեզվի իմացության հնարավոր չէ, անցնում ենք մեր Վրաստան առարկան, Վենիսակարտվելո, և կոնկրետ այդ երկու դասարանների դասագրքերը հնարավոր չէ առանց լեզվի իմացության։ Եվ հուսամ, որ կհասնեմ այն օրվան, որ փայլուն տիրապետեն վրաց լեզվին։ Շնորհակալություն կառավարությանը, որ մեզ հնարավորություն է ընձեռում այս ծրագրի համար, շնորհակալություն կրթության նախարարությանը, և իհարկե այս դպրոցին, մանկավարժներին, որ հնարավորություն է ընձեռում մեզ ընդգրկվել այս նախագծի մեջ։